Լինզ օպտիկում ներկայացվածեն ցայս նորագույն տեխնոլոգիական հրաշքները, որոնք ինչպես մատնահետքը ստեղծում են ձեր աչքերի յուրահատուկ տեսողական քարտեզը, բացահայտելով նույնիսկ ամենաաննշան տեսողական շեղումները, հնարավորություն տալով պատրաստել ձեր կարիքներին համապատասխան անհատական ակնոցային ոսպնյակներ։ Դեմքի վրա ավելի քան 45 միլիոն կետերի սկանավորմամբ այս սարքերը օգտագործում են արհեստական բանականություն, ձեր անհատական հատկանիշներին հարմարեցված աներևակայելի ճշգրիտ չափումներ ապահովելու համար։ Այստեղ երաշխավորում են, որ ցայսի հետ դուք կստանաք լավագույնը, այն յուրահատկությամբ, որին արժանի եք։